սպասել էր դատարանը երկու ամսով կալանավորեց Ազգեն Սաղաթելյանին, տեղափոխում են նրան հիմա Արմավիր գրակատարողական հիմնարկ, կստանանք դատական ակտը և կպատրաստենք համապատասխան բողոք։ Եթե կան հարցեր, պատասխան։ Տեսեք, ըստ էության, այո, մենք խոսել էինք նաև այլընտրանքային խափանման միջոցների մասին, և նույնիսկ եթե, հապա, պնդում ենք, որ նույնիսկ եթե համարենք, որ այդ հանցագործությունը խուլիգանություն իսկապես հենց այդպես էլ կա, այդ հանցագործությունը նման է խուլիգանությանը, բազմաթիվ այլընտրանքային խափանման միջոցների հնարավորություն կա։ Ընդհանրապես դատարանը չանդրադարձավել այլընտրանքային խափանման միջոցներին, նույնիսկ քննարկումների փուլում որևէ կերպ չդարձավ քննարկման առարկա։ Տեսեք, օրինակ, շատ պարզ մի խափանման միջոց կա, վարչական հսկողությունը, որի ընթացքում կարելի է պայման դնել, որ ուղղակի օրինակ չվարի հաղորդումը, ենթադրենք, հա, այդ, որովհետև ինձ մտավախությունն ի՞նչ էր, որ նորից կվարի հաղորդումը և նորից կկատարի նարարքը, որը իբր հանցավոր է և որը կատարել է։ Լավ, եթե չէ, կար կնային կալանքի հնարավորություն, որի ժամանակ օրինակ կարելի էր հաղորդակցությունը արգելել, բազմաթիվ հնարավորություններ կար, բայց չէ, դատարանը ասենց ուղիղ քննիչի վերած միջնորդությունը դակեց, ասեց, որ ամբողջությամբ բավարարել երկու ամիս ժամկետով, ի խոսքով։ Հիմա արդեն դե կստանանք որոշումը, բողոքը կկազմենք, կուարկենք, մնացածի մասին ընթացքում պարզ կլինի։